որոշեցին գնանք սուխուն քիչ են դստանը, չամադանով մեծ պաշարով ճանապարհ ընկանք, գնացին Թիֆլիս պերսատքի նստանք էքսպրես, մեր գոտնից երկուս էինք խնամիսես, գնացին Թիֆլիս պերսատքի նստանք էքսպրես, մեր գոտնից երկուս էինք խնամիսես. Հասանք Թիֆլիս կուպե չկար մտանք Ալասկա, Ելնաս ու հոտ թվուր կյավար հազար ձևի մար, լավ կենաց ներ անիկդոտներ հետ եմ իշուն ես, ուշկի եկանք թալանված ենք խնամիս ես, լավ կենաց ներ անիկդոտներ հետ եմ իշուն ես, ուշկի եկանք թալանված ենք խնամիս ես. Չափես հասանք սուխում իջան կայարան, լսեք պատեմ ձեզ մի եղաց հետաքրքիր բան, խմած մարդի կրվում էին ուղիղ ժամուկ ես, մուխտատերը դպրոց կերանք խնամիս ես, հարված մարդի կրվում էին ուղիղ ժամուկ ես, չուժոյ պաղմել դպրոց կերանք խնամիս ես, այդպես անցավ մի քանի ժամ նստել ենք անույս, անենց սոված եմ քիչ եմ անում ուտեմ խնամուս, ոչ բողունինք ոչ էլ ծանոտ հարս են նայում ես, նստեմ սովից մեղկտում ենք խնամիս ես, ոչ բողունինք ոչ էլ ծանոտ ունից ինչ ուզես, նստեմ սովից հկրտում ենք խնամիս ես. Հանեցին մեզ նիս տարան շալվար ու գնուր, հարջում էին կրուսիտ մայքով մեր բաղթեր այսպես, կարծում էին պուտոլիստ ենք խնամիս ես, հարջում էին կրուսիտ մայքով մեր բաղթեր այսպես, կարծում էին պուտոլիստ ենք խնամիս ես. Ակիրով աննի կոշի կարեմ, տանեմ շուկա կվաճարեմ, սիդացիարիս նվերարնեմ, հանեմ շուկա կվաճարեմ, սիդացիարիս նվերարնեմ, հավլաբարում ծունագայիս, նեխանովում պայցարարեղար, ինձ կեզանիս բաժանովը, մեր ավորը, ինձ կեզանիս բաժանովը, կենացվալ է դիպ մերը դա մեր ավորը. Դատավոր ջան մի բանար, սրոկս նարամնա, ծավատան եմ սիրացյարս կամուսնանա, միջև սրոկս նարամնա, վայմ է դետա սիրացյարս կամուսնանա, տասնինք տարին չապիտ դուրսա, տասը տարին հերու լույսա, հինգը տարին մի քիչ հույսա, վայմ է դետա տասնինք սուտկեն աչկա լույսա, տարին ուժ է հույսա, դատավոր ջան տասնինք սուրքեն աչկա լույսա, տարին ուժ է հույսա, դատավոր ջան տասնինք սուրքեն աչկա լույսա.